Ուշիոշով ունգնդիր լինելու նորին սրբություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնի արդիվ հղվող պատգամ ուղերձը Անուն հոր եւ որդվո եւ ոգվույն սրբո ամեն Խավարի մեջ նստած ժողովուրդը մեծ լույս տեսավ եւ լույս ծագեց նրանց վրա որ նստում էին մահվան երկրի եւ ստվերների մեջ Սիրելի հավատավոր ժողովուրդ Այսօր վերստին Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն ավետիսն է թևածում մեր եկեղեցիներում, մեր ընտանիքներում։ Միասնաբար փառաբանում ենք մեր Տիրոջն ու Փրկչին, ով ծնվեց եւ աշխարհ եկավ մեր փրկության համար։ Խավարի մեջ նստած ժողովուրդը մեծ լույս տեսավ եւ լույս ծագեց նրանց վրա, որ նստում էին մահվան երկրի եւ ստվերների մեջ ավետարանիչը Աստվածորդու ծնունդը համեմատում է լույսի ծագման հետ արդարև խորհուրդ մեծ եւ սքանչելի անժամանակն Աստված անցավոր աշխարհ եկավ անծայրացիր տիեզերքը ստեղծողը պարփակվեց մարդկային մարմնում երկնային գահին բազմողը փոքրիկ եւ աղքատիկ քարայրում ազգերը հրավիրվեցին մեղքը թոթափելու մահվան խավարից ելնելու եւ հավիտենության ժառանգորդ լինելու Աստված մարդացավ որպիսի մարդը աստվածանա ուսուցանում են եկեղեցու սուրբ հայրերը Իրավի Աստուծո մարդանալը սկիզբն էր մարդու մաքրագործվելու սրբագործվելու եւ աստվածանալու Սիրելի բարեպաշտ ժողովուրդ Քրիստոսի ուղենշած այս ճանապարհից խոտորվելը աշխարհը դարձնում է անարդարության Շվարության ու դժբախտությունների թատերաբեմ, ընկողմում մոլորությունների խավարի մեջ, հանգեցնում անձնական ու հասարակական կյանքի խեղման, արժեքների աղավաղման ու ոչնչացման, որոնց դրսևորումները տեսնում ենք նաև մեր իրականության մեջ։ Այսօր մեր կյանքում տկարանում են միմյանց հանդեպ հավատն ու վստահությունը, որպես քաջություն է ընկալվում անհարգալից ու անզուսպ պահվածքը, խոսքի ազատությունը հակադարձվում է այլակարծության անհանդուրժողությամբ, բանավեճը վերածվում վիրավորանքների ու վարկաբեկումների, իսկ հանրային օգուտը հայրենանպաստ եւ ազգանվեր ծառայությունը ստորադասվում անձնական եւ խմբակային նեղ շահերի։ Մեր Սուրբ Եկեղեցին շարունակում է ենթարկվել բռնաճնշումների։ Այս իրավիճակը լուրջ հարված է մեր ազգի ու պետության հեղինակությանը եւ խորը վերք հասցված համայնքներին ու հավատացյալներին։ Հակառակ անօրինական ու կանոնախախտ գործողությունների մեր Սուրբ Եկեղեցին իր բարեպաշտ ժողովրդով ամուր է ու անսասան, հավատարիմ իր տերունաշնոր կոչմանն ու առաքելությանը։ Հայոց եկեղեցին սուրբ է ու սրբարար, հիմնադրված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Թադեոս
և Սուրբ Բարթողոմեոս առաքյալների քարոզչությամբ, որպես մարդկանց քավարան, հրեշտակած բնակարան և տուն Աստուծո։ Առաքելական մեր Սուրբ Եկեղեցին պատմության հոլովույթներում ենթարկվել է բազում հարձակումների, անցել սոսկալի նեղությունների ու տառապանքների միջով, մարտիրոսվել ու նահատակվել, բայց երբեք հուսահատության գերի չի դարձել, քանզի գիտակցել է, որ ճշմարիտ ազատությունը և փրկությունը Քրիստոսին հնազանդվելու, նրան ապավինելու մեջ է։ Քրիստոսով կյանքը լցվում է սիրով ու ողորմությամբ, ազնվությամբ ու արդարությամբ։ Քրիստոս ճանապարհն է խավարից դեպի լույս, մեղքից դեպի սրբություն։ Տերը միշտ հավատարիմ է փրկելու խոտորումներից ու անկումներից մեղսակորույս մարդուն, քանզի ինչպես հռչակում է Եզեկիել մարգարեն, Աստված չի տենչում մեղավորի մահը, այլ նրա դառնալը չար ճանապարհից և ապրելը։ Քրիստոսով մեր առջև բացվում է վերհառնումի, հավատով նորոգության ուղին։ Ըստ առաքյալի խոսքի, փրկիչը մեր կենդանի վեմն է, որ կարող է մեզ հաստատում պահել խռովահույս աշխարհի ալեկոծություններում։ Աստվածորդու փրկարար զորությամբ է, որ նահանջում են հեծություն, մահ ու կործանում, և փրկչի սուրբ ծննդյամբ լույս է ծագում նրանց վրա, որ նստում են մահվան երկրի և ստվերների մեջ։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, Սուրբ ծննդյան հրեշտակաձայն ավետիսը և Բեթխեհեմյան աստղի լույսը այսօր էլ բոլոր մարդկանց ուղղված հրավեր են, Աստծուն ապավինությամբ կյանքը վերափոխելու բարիով ու բարիքով, հաստատելու խաղաղություն աշխարհում և հաճություն մարդկանց մեջ։ Երկնառակ այս պատգամին ունկնդիր ապրենք ու գործենք Տիրոջ հետ, բոլոր բնագավառներում մեր նախանձախնդիր ու ամբողջանվեր ծառայությամբ, ի խնդիր անձնական, ընտանեկան և հայրենական կյանքի ապահով ու բարոր ընթացքի։ Վճռակամ լինենք հաստատում պահելու օրինահարգությունը, մերժելու անիրավությունն ու կամայականությունը, ատելությունն ու քինախնդրությունը, որոնք մեծապես վնասում ու քայքայում են պետական ու ազգային մեր ներուժը։ Մեր առջև բացված է ճանապարհը դեպի Տերը, դեպի երկնառակ պարգևներ ու հավիտենություն։ Այդ ուղիով տերունական պատգամների իրագործումներով է, որ մեր ժողովուրդը կհաղթահարի տառապանքների խավարը և ավետարանչի խոսքի համաձայն լույս կծագի մեր կյանքում, մեր նեղությունների ու դժբախտությունների հաղթահարման ճանապարհին։ Արդ, պարզասիրտ հովիվների ու իմաստուն մոգերի պես անվարան երկրպանքենք նորամանուկ Հիսուսին և մեր սրտերը բացենք մարդեղացյալ Աստվածորդուն ընդունելու համար։ Նախանձախնդիր լինենք փրկչի պարգևած շնորհներով վերափոխվելու, որպեսզի ինչպես Քրիստոս ծնվեց և դարձավ մարդու որդի, այդպես էլ մենք ճշմարիտ ընթացքով լինենք Աստծո որդիներ, ըստ առաքյալի խոսքի, երբ ժամանակը իր լռումին հասավ, Աստված ուղարկեց իր որդուն, որպեսզի մենք որդեգրություն ընդունենք։ Հավատարիմ մնանք Աստծուց
մեզ ընծայված այս մեծագույն շնորհին եւ Աստվածահաճո նորանոր իրագործումներով կերտենք մեր անվտանգ ու ապահով ներկան եւ սերունդների լուսավոր գալիքը։ Սուրբ Ծննդյան Բերկրալի ավետիսով մեր ողջույնն ենք հղում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Նուրհան arczepiskopos Մանուկյանին, Կոստանդնապոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Սահակ arczepiskopos Մաշալյանին, ի Քրիստոս սիրով ողջունում ենք քույր եկեղեցիների պետերին, այցելով մարդացյալ փրկչի զորակցությունը իրենց աստվածապարգև առաքելության մեջ, հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին եւ համայն հավատավոր մեր ժողովրդին ի հայրենիս եւ իսփյուրս։ Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության հուսառատ այս օրը աղոտ բարձրացնենք արփրկիչ մեր Տերը, խնդրանքով, որ խաղաղությունը թևածի ողջ աշխարհում, հայրենի մեր եզերքներում եւ ապահովության ու շենության մեջ հզորանա մեր պետությունը եւ բարօրության մեջ հարատևի մեր ժողովուրդը։ Հայց վերարակենք հայրենազրկված Արցախահայ մեր զավակների տոկունության ու ոգուամրության եւ նրանց ոտնահարված իրավունքների վերականգնման համար։ Աղոթենք հայրենիաց պաշտպան զինվորականների, հայրենիքի համար զոհված մեր քաջորդիների հոգիների հանգստության եւ նրանց ծնողների ու հարազատների մխիթարության համար։ Աղոթենք ապօրինաբար ազատազրկված հոգևորականների, ազգային բարերարի ու նվիրյալ հայորդիների, այլև գերության մեջ գտնվող եւ անհայտ կորած մեր զավակների համար։ Թող բարձրյալի Սուրբ Աչի պահպանության ներքո մեր կյանքը լուսավորյալ մնա աստվածային ներկայությամբ, զարդարվի հավատավոր բարի գործերով եւ մենք գոհությամբ փառաբանենք մարդեղացյալ փրկիչ մեր Տիրոջը այսօր եւ միշտ եւ հավիտյան։ Շնորհք, սեր եւ խաղաղություն դյարն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին մեզ եւ ընտամենեսյան ամեն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Մենք էլ պատասխանենք վեհապար հայրապետի ողջույնին եւ ասենք. օրհնյալ է հայտնությունը եւ ծնունդը Քրիստոսի։ Այժմ կհնչի հայր մեր շարականը։ Երկել եւ ասել